Հետո առաջարկում են երկխոսություն։ Մի քանի հազար հոգով որոշել են, որ պետք է երկխոսություն լինի ու այդտեղ գտնենք ընդհանուր լավն ու վատը։ Գիտեք ինչ, դուք երբեք երկխոսությունների չեք գնացել։ Էս ինչ հետաքրքրասիրություններ են երկխոսությունների հանդեպ, էս ինչ ձգտումներ են երկխոսությունների հանդեպ։ Երբեք 20 տարի շարունակ ժողովուրդը երբ, որտեղ, ինչ ու ձեր տասնապատիկ քանակով արել է, երբեք չեք փորձել, ոչ միայն չեք փորձել երկխոսել, այլ արհամարել ու թքած եք ունեցել այդ ժողովրդի վրա։ Նենց որ սա կեղծ օրակարգ է։ Գնացեք ձեր հարցերը, լուծեք ձեր ունեցածի մակարդակով։ Մանավանդ եթե հաշվի առնենք, եթե այս պայն մտնենք գենշտաբ, ունենք թե գեներալները, աշխատակազմը ընտեղի, խոսքս մեծամասնությանն է վերաբերում, ինչեր ունեն, կտեսնենք թե ով ում հրաժարականները պիտի պահանջի։ Իհարկե ես ինքս նույնպես ունեմ առանձին ընդգծված հարգանք գենշտաբի պետի հանդեպ, բայց քանի որ մարդ է ու կան հարաբերություններ, որոնք որ չի ցանկանա փչացնել, երևի դրանից ելնելով էլ, գնալով ավելի սրրելով իրավիճակը, հասել էր նրան, որ ինքը նույնպես ասեց այն, ինչ որ ասեց, միացավ այդ ստորագրություններին ու ներկայացրեցին որպես գենշտաբի խոսք, որը հրաշալիորեն շահագործեց հակառակ ճամբարը, իբր սա բանակը մեզ է միանում։ Ասեմ, որ մեր գեներալները ցավոք սրտի, իսկապես ցավոք սրտի, իրենց գործողությունների արդյունքում այնքան մեծ անջրպետ են գոյացրել իրենց ու իրենց ենթակաների միջև, խոսքը զինվորների մասին է, որ դա իրենց խոսքը բանակին ոչ մի կերպ չի կարող վերաբերվել, այլ 3 տասնյակի չափ մարդկանց օֆիսային հայտարարություն կարող է դիտվել։ Ինչի վրա, չգիտես ինչի, խիստ հիացած էր Վազգեն Մանուկյանը։ Իհարկե այդ փորձը իրենք ունեն, բանակը ժողովրդի դեմ հանելու, բայց սա իրենց ժամանակները չեն։ Ինչ վերաբերում է լրատվամիջոցներին, իրենց գործունեությանը, ովքեր որ մեծամասամբ դարձյալ հիվանդագին կերպով աշխատում են, հիմա ձեզ ասեմ, ոչ պրոֆեսիոնալներ, բակերից թռած տպեր, դուք չեք գտնում, որ իսկապես չեք գտնում, որ պատերազմի ողջ ընթացքում դուք չեք աշխատել։ Ես կարծում եմ, որ Արծրունը Հովանեսյան ներկայացրել է ամեն ինչ հավուր պատշաճի, հաշվի առնելով պատերազմի ընթացքը նաև, որը որ թշնամին նույնպես խոշորացույցով դիտում էր, թե ինչ է ասում Արծրունը Հովանեսյան, ու իհարկե նա կարող էր մի քիչ այս կերպ կամ այն կերպ փորձել մեսիջները հասնել։ Իսկ դուք հեշտա մեկի վրա գցել է, դուք ինքներդ ով եք։ Այդ որ հոխորտալով հավեսա չէ, երբ որ սենց դուխով կանգնում եք պատգամավորի առաջ ու հարց եք տալիս ու մի ստիպում եք, որ հավեսա չէ, դա ձեր երազում տեսել եք երբեք։ Երբ որ Սերժն ու Ռոբն էին պրեզիդենտները, ախր դուք այդպես միկրոֆոնով դեմները հելնեք, կհանեին ձեզ օդ, չէին թողնի իջնեք, անկախ նրանից, թե այդ օրերին կամ այդ ժամանակահատվածում ում տակ եք պարգել ու ծեղել։ Հիմա հավեսա չէ, որ ձեր գործը կարողանում եք
Ու էլի ոչ պրոֆեսիոնալ կերպով, իհարկե, դուք այդպես էլ չեք ընկալել ձեր աշխատանքի բնույթը, բայց գոնե հարցերը կարողանում եք այնպես ռիսկով տալ ձեր մտքով անցած հարցերը։ Եկեղեցին հայտարարությամբ է հանդես եկել։ Եկեղեցին, խնդրում եմ ես ընթացքում ինձ չզանգեք, ժողովուրդ։ Եկեղեցին մինչև երեք հայտարարությամբ հանդես չեկավ կոչերով, որ եկեք խախանդվենք, հանգստանանք, այդ ինչ տեղի ունեցավ։ Նախ դա եկեղեցին չի հանդես եկել, եկեղեցու սպասավորներն են հանդես եկել, ում մեծ ամասությունը նույնպես ցավոք սրտի, մենք գիտենք, թե ինչքանով կապ ունեն հայրենիքի, հայրենասիրության ու նրան ծառայելու հետ։ Եկեղեցին հանդես է գալիս կոչով։ Չէ, լավ բան է, կոչը լավն էր, կոչը լավն էր, հանդարտության կոչեր, իրավիճակը չսրելու, կներեք, իսկ երկու օր առաջ իրավիճակը սուր չէր, այն, ոնց ասեմ, ախոր, ես խոստացել եմ, որ բարերը եթերում չեմ օգտագործելու, այն կենդանակերպը, ով որ ասում է, ով Նիկոլին պաշտպանում է ու հայհոյում է, նա ինչ ջերմագին բարևներ էր հղում ձեզ, եկեղեցուց կոչով հանդես եկողներ, գուցե այդ ժամանակ արդեն պատե առիթ էր ելույթ ունենալ, երբ որ արդեն տեստում են, որ չկա, նոր եկեղեցին որոշում է, որ ինքը եկեղեցի է, մինչև է ծուխը ձեզ փողը մեզ է անում, ուրեմն ժողովուրդ ջան, խնդրեմ, որպեսի զոհ չգնանք նաև սադրանքների, ճիշտ է, ներվայնանալու աստիճան բարդ է այսօր դիտել, թե ռուսական եթերներում ինչ է տեղի ունենում Ռուսաստանին, բայց դեռ այդ մարդիկ սովոր են, որ իրենք ինչ որ ասեին, այստեղ պիտի հալածյուղի հետ պես ընդունվեր ու մի բան էլ շռայել նվերներ ստանային, գույքեր պիտի ստանային արդքերի դիմաց օդից առաջացած, բայց ամեն դեպքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը, եթե չեմ սխալվում, նախանցյալ տարի էր, թե անցյալ տարվա սկզբերին շատ հիանալի արտահայտվեց հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված, նա ասաց, որ հայ-ռուսական հարաբերությունները ոչ թե անձերի մեջ են, այսինքն Քոչարյանը Պուտինը, Պուտինը Փաշինյանը, վաղը չգիտեմ ով, մյուս օրը չգիտեմ ով Ռուսաստանում, այլ ժողովուրդների մեջ են, այնպես որ հարգելներս խնդրեմ սադրանքի չտորվել ու իհարկե, եթե կան ուղիղ ցեքստեր կարող եք արտահայտվել, բայց ռուս եղբայրական ժողովրդին չարժե փնովել, որովհետև այնտեղից այդ ազգի ներկայացուցիչներից նույնպես ունենք առավել սրտացավ անգամ ընկերներ, մեր ճակատագրով մտազբաղ մարդիկ, քան ներսում ունենք, եկեք իրավիճակները ամբողջական ազգին բնութագրելուց զերծ մնանք, մա առավել եւս, որ այդ եթերների մեջ մենք ունենք յան ազգանունով անասուններ, ովքեր որ չ
չգիտեմ քարտեզի վրա գոնե Հայաստանի տեղը գիտեն, էլ չեմ խոսում Հայաստանում եղել են թե ոչ կամ Հայաստանից են թե չէ, բայց իրենց գործը անում են հանուն Ալիևի, ոնց որ ստեղ ներսում մի քանիսը։ Մի խոսքով, ինչպես հայտարարեց վարչապետը, թավիշ չկա, թավիշը վերջանում է, բայց ժողովուրդ ջան, ուզում եմ մենք էլ ճիշտ ընկալենք, ու ոչ միայն այս նախադասությունը, այլ այնտեղ բազմաթիվ նախադասություններ հնչեցին, բայց կոնկրետ թավիշի հետ կապված ես ուզում եմ, որպեսզի ճիշտ ընկալենք, եթե ընդունում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ասում է թավիշ չկա, մենք ինքներս էլ որպես հանրություն, եթե սատարում ենք իրեն ու ուզում ենք, որ այդպես լինի, ինքներս էլ պիտի ձեռքներս ծալած չնստենք, պիտի գնանք մեր իրավունքների հետևից, ու այն պետական կառույցներում, որտեղ որ մեր իրավունքները կոտնահարվեն, այն պետական կառույցներում, որտեղ որ իրենց կցուցաբերեն անգործություն կամ պաշտոնական դիրքի չարաշահումներ, այս ամեն ինչի հետևից պետք է գնալ, պետք է բարձրաձայնել, պետք է դիմել ու տվյալ անձանց շատ նուրբ կերպով հեռացնել համակարգում աշխատելուց, որ համակարգը ուզում է լինի, որովհետև պետական կառավարումը այսօր 18 թվականից սկսած ոչ թե անձերով է, այլ նա աճում է դեպի համակարգ հենց հասկացողություն, ոչ թե ստեղ դե ես ինչն է, անդեղ են ինչն է, այլ համակարգա, սա ես ինչ վայրն է, սա ես ինչ վայրն է, ու եթե հարցը կապված է ես ինչ վայրի հետ, այդ վայրը պիտի այդ հարցով զբաղվի առավել, քան բնակիչը, որովհետև ինքը դրա համար աշխատավարձ է ստանում, ու նա պիտի ծառայի իր աշխատանքով իր պետությանը, այնպես որ ժողովուրդ ջան, եկեք չթողնենք ոչ մեկի մենակ լուծելու խնդիրներ, եկեք մենք ինքներս էլ մասնակից լինենք այդ խնդիրների լուծմանը, այո, երբեմն կտրվելով ընտանիքից էլ, գործերից էլ, տնից տեղից էլ, բայց մեր պետականաշինության համար հանրության գերակտիվ մասնակցությունը չափազանց կարևոր է, աշխարհում ոչ մի իշխանություն ընդունակ չէ միայնակ լուծելու նմանատիպ հարցեր, ու եթե մենք ուզում ենք նմանվել կամ գոնե մոտավորապես նմանվել որոշ երկրների, որտեղ որ կյանքը գոնե հերվից ամենայն դեպս բավականին իրավաչափ է թվում, պետք է նաև որպես հասարակություն նույնպես համեմատվել, իսկ մենք որպես հասարակություն այդքան սիրում ենք մեր երկիրը, ու այդ սիրելը ինչ կերպով ենք դրսևորում, դրսևորում ենք օրինական պահանջների կերպով, դրսևորում ենք հետևողական լինելու կերպով, եթե այո, ուրեմն մեր հանրությունը կապրի մեր երազած Հայաստանում, եթե ոչ, չեմ կարծում, որ իշխանությունը միայնակ իզորու է լուծել հարցեր, որոնք առաջադրողը մեր պատմության պատճառով դենցել չի լինի։ Ու վերջում ուզում եմ անդրադառնալ այս Բաղրամյան փողոցում գտնվող հանրությանը ներկայացուցիչներին, մարդկանց, իրենց առած բեմադրությանը, բեմականացմանը, գալիս եմ Facebook եմ մտնում, տեսնում եմ մի ներկայացում, իհարկե ծանոթ սյուժեով, ինչքան որ ես եմ հասկանում,
Այնտեղ ներկայացված էր, դե հասկանում եք, այնտեղ ինչ-որ Բաղրամյան բերեցին, երկու հոգի աչքերը կապած կանգնում են, գնդակահարում են, չնայած սրան պետք է իմ կարծիքով աղացն լուրջ վերաբերվի, ինչ էր սրա ասելիքը, իհարկե սա ասել հասկանում ենք, բայց պետք է վերաբերվել, բայց ամեն դեպքում հարցը ուրիշ տեղ էր, այս մարդկանց այդ տեսարանը ինձ շատ ծանոթ թվաց հենց Չաուշեսկուից, բռնապետից, ում իր կնոջ հետ հանդերձ գնդակահարեցին. Ուրեմն, ի՞նչն է այստեղ ամենածիծաղաշարժը. Ախր, ի՞նչ եք նեղվում, որ դերասանը որոշել է քաղաքական դաշտ մուտք գործի. Ախր, այդ դերասանի հացը կտրել եք ձեր դերասանությամբ. Այս դեպքում դերասանությամբ, ոնց որ վերջերս շատ են ասում. Ես ինչ դերասանություն եք անում, ես ինչ, չէ, նորմալ է, եթե մտել եք դրա մեջ, ուրեմն գոնե ամենակիչը ձեզանից լավ հանդիսատես կարելի է ստանալ, հանդիսատեսի կարիք էսո շատ կա, բայց Հիկ դերասանների հացը կտրում, ոնց որ դե դուք քաղաքական տենց Հայաստանի մեջ ու ոչ մի կերպ չեք պատկերացնում դերասաններին, երգիչներին, արվեստի ներկայացուցիչներին քաղաքականության մեջ, ես ինչո՞ւ եք սպա, ուրեմն դուք գալիս եք իմ ասացին, ես վերջերս որ ասել էի, որ այո, քաղաքականության մեջ նույնպես արվեստ կա, ուղղակի դրա գույները ճիշտ ներկայացնող չկա կամ դուրս բերող չկա, մարդիկ, որ ասում են քաղաքական գործունեություն, համեանգամից հասկանում են խարդավանքներ, չգիտեմ ինչեր, մութ գործեր, դուք շատ սովորելու բաներ ունեք, հարգելիներս, ու այս մակարդակով գոնե չեք կարող օրակարգ ներկայացնել, ու հետո են մարդկանց համար, ովքեր որ ասում են ամեն մարդ թող իր գործով զբաղվի, իհարկե վատ չի լինի, բայց մի բան էլի հարցնեմ, որ ինստիտուտն է հարկավոր ավարտել, որպեսի զբաղվել քաղաքականությամբ, զբաղվել երկրին ծառայելով, ու այդ ամեն ինչը մեկտեղելով իհարկե, ծրագրեր ներկայացնելով, այդ որ հատուկ ինստիտուտներ կան, ու մի անգամից հետո մա երկրորդ հարցը, Վազգեն Մանուկյանը մաթեմատիկոս է, իրեն առաջարկել եք, որպեսզի ինքը միայն մաթեմատիկայով զբաղվի, թե մաթեմատիկայով զբաղվողը կարա տենց բաներ իրեն թույլ տա, բայց արվեստի ներկայացուցիչները, որոնք քիչ չեն, չեն կարող այս կամ այն կերպ դրսևորվել քաղաքական դաշտում, նմանատիպ կոչերով, նամակներով, սրտացավություններով ինձ հետ կիսվող անձանց խնդրում եմ, որպեսզի նույն կերպով, ճիշտ նույն կերպով կիսվեն նաև այն նրանց հետ, ովքեր որ արդեն քաղաքական թատրոնը վերածել են փողոցային քաղաքական թատրոնի. Եսպես, Ժողովուրդ ջան, իսկ ես իմ երեկվա կոչով, որ խնդրում էի, որպեսի բոլորս դուրս գանք հրապարակ, այնտեղ նույնպես տվել եմ խոստումներ, ասել եմ, որ հնչելու են անուններ, ամեն ինչին իր անունը անպայման լինելու է, անձիկ, ովքեր որ ամենաքիչը ի պաշտոն է իրենց աշխատանքը ճիշտ չեն ծառայեցրել պատերազմի ընթացքում, պիտի պարտադիր կամ համակարգից հեռանան, անկախ իրենց անցյալից, թե անցյալում ովքեր եղած կլինեն, կամ ովքեր որ ավելի ծանր գործողությունների են գնացել ու որը պատժելի առարկ է,
պետք է պատժվեն օրենքով։ Այդ պատմությունները հնդացս կհնչեն։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ ես ուժ ժամին միանալու համար, կապով լինենք, ու ամեն ինչը բոլորը չնայած, բոլորս էլ արդեն հասկանում ենք ինչ է ինչոցը, բայց առավել մանրամասները իհարկե հնարավորինս փորձեմ տեղեկացնել, այնքան մանրամասն, ինչքանը որ չի խանգարի մեր պետականությանը, որովհետև իսկապես մեզ նայում են նաև մեր թշնամի, դարավոր թշնամի ազգը։ Շնորհակալություն, համբուրում եմ բոլորիդ, ժողովրդյան, լավ եղեք ու միասնական մնանք, մենք հաղթելու ենք։